Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ, այսօր ես ձեզ համար պատրաստել եմ բջջային տեսության հիմնական դրույթները, ինչպես նաև դասակարգման համակարգերի էվոլյուցիան։ Կխոսենք, թե դասակարգման համակարգերը ինչպիսի փոփոխությունների են ենթարկվել մինչ օրս։ Եվ այսպես բոլորս էլ լավ գիտենք, որ 1665 թվականին դեռ պարզագույն մանրադիտակի միջոցով Ռոբերտ Հուկը հայտնաբերեց բջիջը։ Այն խցանի վրա նկատեց փոքրիկ խցիկներ և այդ փոքրիկ խցիկներին անվանեց ցելուլա կամ լատիներեն բջիջ։ Նկատեց, որ խցանը կազմված է փոքրիկ խորշիկներից, փոքր սենյակներից, որոնց անվանեց բջիջ։ 1665 թվականին միկրոգրաֆիա իր գրքում ներկայացրեց մանրադիտակային ուսումնասիրությունների ողջ արդյունքները և հետագայում մյուս բոլոր գիտնականների լրացումների և ամբողջացման միջոցով ստեղծվեց բջջային տեսության հիմնական դրույթները։ Շվանը և Շլեյդենը 1838-39 թվականներին տվեցին բջջային տեսության հիմնական դրույթները, որտեղ բավականին մեծ դեր էր խաղում Ռոբերտ Վիրխովի կողմից տրված հետևյալ սկզբունքը, որ յուրաքանչյուր բջիջ առաջացել է մայր ելակետային բջջից։ Ըստ մեր ժամանակակից բջջային տեսության հիմնական դրույթների, առաջինը բջիջը օրգանիզմների կառուցվածքի կենսագործունեության, գործառական բազմացման և զարգացման տարրական ամենափոքր միավորն է։ Երկրորդ, բոլոր օրգանիզմների բջիջները միմյանց նման են իրենց կառուցվածքով, քիմիական բաղադրությամբ, նյութափոխանակությամբ և կենսագործունեության հիմնական դրսևորումներով։ Ինչպես տեսնում ենք նկարում, նյարդային բջիջը և մկանային հյուսվածքի բջիջը իրար նման չեն արտաքին դրսևորումներով, սակայն եթե մենք ընդհանուր վերցնենք հիմնական դրսևորումները բոլոր հյուսվածքների բջիջների, ապա կտեսնենք, որ դրանք իրար բավականին նման են, հաշվի առնելով քիմիական հիմնական բաղադրությունը, ինչպես նաև դրանց կենսագործունեության հիմնական ընդհանուր դրսևորումները։ Երրորդ, բազմաբջիջ օրգանիզմներում բջիջները մասնագիտացված են ըստ իրենց կատարած ֆունկցիաների, կառուցվածքի և ֆունկցիայով նման բջիջները կարող են առաջացնել հյուսվածքներ, հյուսվածքները կարող են ձևավորել օրգաններ, օրգանները օրգան համակարգեր և վերջիվերջո դա կարող է կարգավորվել նյարդային և հումորալ կարգավորումների միջոցով։ Չորրորդ, որը առաջարկեց Վիրխովը, յուրաքանչյուր նոր բջիջ առաջանում է ելակետային մայր բջջի բաժանման արդյունքում։ Հետևաբար բազմաբջիջ օրգանիզմները սկիզբ են առնում մեկ կամ մի քանի նման բջիջներից։ Խոսենք դասակարգման համակարգերի պատմությունից։ Ինչպես գիտեք, կենդանիների և բույսերի դասակարգման փորձերը դեռ կատարվել են մ.թ.ա. 4-րդ դարում Արիստոտելի կողմից, դեռևս հին Հունաստանում։ Սակայն կարգաբանությունը որպես գիտություն ձևավորվել է 18-րդ դարի կեսերին։ Կարլ Լինեի անվան հետ է այն կապված։ Նա առաջարկեց կենդանական տեսակների հաշվառման մի համակարգ, որը մինչ օրս մենք կարող ենք օգտագործել։ Եվ 1735 թվականին բնության համակարգեր իր աշխատությունում այն զետեղեց։ Իրականում օրգանիզմների բնական համակարգերի իսկական մատերիալիստական գաղափարները բացահայտել է Չարլզ Դարվինը և այն գրել տեսակների առաջացման մասին աշխատության մեջ։ Սակայն ուշագրավ է և շատ կարևոր խոսել մեր հայ անվանի գիտնական Արմեն Թախտաջյանի գիտական աշխատանքների մասին։ Նշեմ, որ Արմեն Թախտաջյանի գիտական աշխատանքները հիմնականում վերաբերում էին բարձրակարգ բույսերի էվոլյուցիոն մորֆոլոգիային և կարգաբանությանը։ Ուսումնասիրել էր Արմեն Թախտաջյանը ծաղկավոր բույսերի ծագումը, դրանց աշխարհագրությունը և ստեղծել բույսերի մորֆոլոգների և կարգաբանների հատուկ դպրոց, որտեղ մշակվում էին նորագույն տարբերակներ օրգանական աշխարհի ծագման միասնության գաղափարները ուսումնասիրելու համար։ Ներկայացնում եմ ձեզ օրգանական աշխարհի տվյալ պահին ուսումնական մեր ծրագրային նյութում ներկայացված մոդելը, որին դուք կարող եք բավականին շատ հանդիպել։ Ըստ մեր ծրագրային նյութի, որը դեռ հանդիպում եք հիմնական դպրոցի դասագրքերում, օրգանական աշխարհը բաժանվում է երկու կայսրությունների՝ կյանքի բջջային ձևերի կայսրություն և կյանքի ոչ բջջային ձևերի կայսրություն։ Կյանքի ոչ բջջային ձևերի կայսրության մեջ հիմնականում ընկած են վիրուսները և պրոկարիոտների վիրուսներ, բակտերիաները։ Կոչվում են կյանքի ոչ բջջային ձևեր, որովհետև դրանք չունեն բջջային ձև և կարծես թե անցողիկ ձև են հանդիսանում կյանքի անկենդան և կենդանի մարմինների միջև։
Կյանքի բջջային ձևերի կայսրությունը բաժանվում է երկու վերնաթագավորությունների, ըստ մեր ծրագրային նյութի, պրոկարիոտների վերնաթագավորություն և էուկարիոտների վերնաթագավորություն։ Պրոկարիոտների մեջ ներկայացված են բակտերիաները և կապտականաշ ջրիմուռները, իսկ էուկարիոտների մեջ բույսերը, սնկերը և կենդանիները։ Սակայն եկեք խոսենք դասակարգման համակարգերի ամբողջ էվոլյուցիոն ընթացքի մասին և տեսնենք, թե ինչպես է փոփոխվել մեր դասակարգման համակարգերը այս ընթացքում։ Առաջին դասակարգման համակարգը երկու թագավորություններ պարունակող տվել է Կարլ Լիննեը։ Դեռևս Կարլ Լիննեը տվել է 1735 թվականին, որտեղ որ առանձնացված էին երկու թագավորություններ՝ բույսեր և կենդանիները։ Երկրորդ համակարգը արդեն 1800-ական թվականներին տրվեց 3 թագավորություններ ներառելով։ Այստեղ առանձնացվեցին պրոտոկտիստա թագավորությունը։ Այսինքն մեր երկրորդ համակարգը պարունակում էր 3 թագավորություններ՝ բույսեր, կենդանիներ և պրոտոկտիստա թագավորությունը։ 1858 թվականին Օուենը տվեց պրոտոզոա տերմինը, որը իրենից ներկայացնում էր միկրոսկոպիկ կենդանիներ և բույսեր, և 1860 թվականին Հոգը այն առանձնացրեց պրոտոկտիստա թագավորության մեջ։ 1866 թվականին Հեկելը տվեց պրոտիստայի հիմնական առանձնահատկությունները և անվանեց դրանց պարզագույններ, իսկ 1880 թվականին Բյուչլիի կողմից դրանց ծագումը ուսումնասիրվեց և ներկայացվեց որպես պոլիֆիլետիկ խմբեր։ Երրորդ համակարգը արդեն 1966 թվականին տվեց Կոպլենդը, որտեղ ներկայացված էին 4 թագավորությունները՝ պլանտա կամ, ինչպես ասում ենք, բույսերի թագավորություն, որը այլ կերպ նաև կարող էինք անվանել մետաֆիտա, երկրորդը անիմալիա կամ մետազոա, կենդանիների թագավորությունը, երրորդը պարզագույնների թագավորությունը պրոտոկտիստա, որը նաև անվանում էին պրոտիստա, և իհարկե առանձնացվեց չորրորդ թագավորությունը, որը կոչվում էր միխոտա կամ մոներա։ Այստեղ առանձնացված էին բակտերիաները և վիրուսները։ Չորրորդ համակարգը արդեն 1969 թվականին տրվեց Վիտակեռի կողմից, որը պարունակում էր 5 թագավորություններ՝ բույսեր, կենդանիներ, պրոտիստա, մոներա և ֆունգի կամ սնկեր։ Եվ այնուհետև 1977 թվականին Կարլ Վեզը տվեց 6 թագավորություններ ներկայացնող 5-րդ համակարգը։ Այստեղ առանձնացվեցին էուբակտերիա և արխեա թագավորությունները։ Իհարկե 1990 թվականին Կարլ Վեզը նաև այս 6 թագավորությունները ներկայացրեց 3 դոմենների տեսքով՝ բակտերիաների, արխեաների և էուկարիա դոմենի ձևով։ Հիմա նայենք, թե 5 թագավորությունները Վիտակեռի կողմից ինչպես էին ներկայացված։ Ինչպես տեսնում ենք, մոներայի մեջ առանձնացված էին պարզագույն, բայց հիմնականում բակտերիաները։ Պրոտիստայի մեջ ներկայացված էին պարզագույն նախակենդանիները, այսինքն կենդանիների միաբջիջ տեսակները։ Սնկերի մեջ ներկայացված էին ոչ միայն գլխարկավոր բազմաբջիջ սնկերը, այլ նաև միկրոսկոպիկ սնկերը։ Բույսերի թագավորությունը հիմնականում ներկայացված էր բազմաբջիջ բույսերի տեսքով, և իհարկե անիմալիա թագավորությունը, կենդանիների թագավորությունը, որը ներկայացված էր բազմաբջիջ կենդանիների տեսքով։ Իհարկե Վիտակեռից հետո արդեն մոներա թագավորությունը բաժանվեց երկու մասի, առանձնացվեցին բակտերիաների թագավորությունը և արխեաների թագավորությունը։ Արդյունքում ստացվեց 6 թագավորություններ, որտեղ արդեն միկրոսկոպիկ կամ պարզագույն օրգանիզմները իրարից առանձնացված էին թագավորություններով։ Հիմա ուսումնասիրենք այս ողջ ընթացքում էվոլյուցիան դասակարգման համակարգերի, ևս մեկ անգամ արդեն համեմատական ձևով նայենք դասակարգման աղյուսակին։ Կարլ Լիննեը, ինչպես նշեցինք, 1735 թվականին տվեց 2 թագավորություններ պարունակող առաջին համակարգը, ինչպես տեսնում եք, բույսերի թագավորություն և կենդանիների թագավորություն։ Հեկելը արդեն 1866 թվականին առանձնացրեց պրոտիստա թագավորությունը։ Այնուհետև երկու կայսրությունների մեջ ներառեց Շատոնը երկու մեր վերնաթագավորությունները՝ պրոկարիա և էուկարիա։ Շատ հաճախ նաև այս վերնաթագավորությունները, որոնք տվյալ պահին ներկայացվում են որպես վերնաթագավորություններ պրոկարիոտների և էուկարիոտների, Շատոնը ներկայացրել էր կայսրությունների տեսքով։
Կոպլենդը 1938 թվականին երկու կայսրությունները բաժանեց 4 թագավորությունների, առանձնացրեց Մոներան Պրոտիստայից, և 1969 թվականին երկու կայսրությունների մեջ ներկայացված 5 թագավորությունների մեջ, ինչպես տեսնում ենք, առանձնացված էին Մոներան, Պրոտիստան, բույսերը, սնկերը և կենդանիները։ Այստեղ ավելացվեց սնկերի թագավորությունը։ Նշեմ, որ բավականին շատ դեռ մինչև օրս կիրառական է Վիթակեռի 5 թագավորություններ պարունակող մեր դասակարգման համակարգը և բավականին շատ այն օգտագործվում է, երբ ուզում ենք ներկայացնել պարզագույններին նույնպես մեր դասակարգման համակարգում։ 1977 թվականին երկու կայսրությունների մեջ ներկայացվեցին 6 թագավորությունները, ինչպես տեսնում եք, էուբակտերիա և արխեոբակտերիաները առանձնացվեցին Մոներայից, և 1990-ին հենց նույն գաղվեզը տվեց 3 դոմենները, ինչպես նաև ներկայացրեցի բակտերիա, արխեա և էուկարիա դոմենները։ Այնուհետև 1993 թվականին Կավալե Սմիթը 1993-ից մինչև 98 թվականներին զբաղվեց 3 դոմենների ներկայացմամբ, 2 կայսրությունների բաշխմամբ, ինչպես նաև սկզբում 8 թագավորություններ պարունակող, ապա հետագայում արդեն 6 թագավորություններ պարունակող համակարգը։ 8 թագավորությունների մեջ սկզբում առանձնացրեց արխեոզոյան, ինչպես նաև առանձնացրեց խրոմիստան։ 6 թագավորությունները, որը հետագայում արդեն ավելի կարծես թե միավորեց մի քանի թագավորություններ, իրենց մեջ ներկայացնում էին էուբակտերիային և արխեոբակտերիաներին որպես մեկ բակտերիաների թագավորություն, բայց խրոմիստան դեռ ներկայացվեց որպես առանձին թագավորություն։ 2015 թվականին արդեն պետք է նշեմ, որ Ռուգերոն տվեց 7 թագավորություններ պարունակող երկու կայսրությունների մեջ ներկայացված դասակարգման համակարգը, որտեղ մենք նկատեցինք արդեն տեսեք բակտերիաներին, արխեաներին առանձնացված տարբերակով, ինչպես նաև արխեոզոյա, պրոտոզոյան միացվեց պրոտոզոյա թագավորության մեջ, բայց դեռ խրոմիստան մնաց որպես թագավորություն։ Հիմա ես ձեզ ուզում եմ նաև ներկայացնել այն 5 թագավորություն պարունակող դասակարգման մոդելը Վիթակեռի կողմից, որը որ բավականին շատ դուք կարող եք որոշ ժամանակակից գրքերում դեռ հանդիպել, քանի որ դեռ այս մոդելը 5 թագավորություններ պարունակող արդի է, քանի որ մենք ուզում ենք ներկայացնել պրոտիստներին որպես առանձին։ Սակայն պետք է նշեմ, որ պրոտիստները որպես առանձին թագավորություն իրականում բաժանվում են 3 խմբերի՝ բույսերի նմանվող պրոտիստներ, կենդանիներին նմանվող պրոտիստներ և իհարկե սնկերին նմանվող պրոտիստներ։ Բույսերին նմանվող պրոտիստների մեջ մտնում են էվգլենոիդները, դինոֆիտները և դիատոմանի ջրիմուռները։ Պետք է նշեմ, որ սրանք կոչվում են բույսերին նմանվող պրոտիստներ այն պատճառով, որ որոշ հատկանիշների և առանձնահատկությունների, չափանիշների որոշ նմանություններով սրանք բույսերին բավականին մոտ են կանգնած։ Իսկ կենդանիների նման պրոտիստների շարքին պատկանում են այսօր ժամանակակից արդեն պրոտիստների դասակարգման աղյուսակներում, այստեղ պատկանում են ուրեմն արմատամտրակավորների տիպին պատկանող, արմատոտանիների դասի ներկայացուցիչ ամեոբան, ինչպես նաև այն բոլոր ներկայացուցիչները, որոնք մտնում են արմատոտանիների դասի մեջ։ Արմատամտրակավորների տիպի մտրակավորների դասի մեջ մտնող տրիպոնոսոման և տրիխոմոնասը, ինչպես հիշում եք մեր դասագրքերում նախակենդանիների շարքի մեջ ներկայացված է ամբողջական տեսքով և մտրակավորների մեջ ներկայացված են էվգլենոիդներին, սակայն այսօր ժամանակակից դասակարգման համակարգը թույլ է տալիս սրանց բաժանել միմյանցից և էվգլենոիդներին ներկայացվում է որպես բույսերին նմանվող պրոտիստներ տարբերակով։ Հաջորդ տիպը, որտեղ կենդանիների նմանվող պրոտիստներն են, դա թարչավորների տիպն է, որի ներկայացուցիչը կարկախուն ներկայացուցիչը մեր հողաթափիկ ինֆուզորիան է, ինչպես գիտեք նաև բալանցիդիումը նույնպես մակաբույծ ներկայացուցիչն է թարչավորների, և իհարկե սպորավորների տիպի ներկայացուցիչ մալարիայի պլազմոդիումը։ Սնկերին նմանվող պրոտիստների մեջ առանձնացված են միքսոմիցետները, ինչպես նաև օոմիցետները, որոնք առաջացնում են կարտոֆիլի ֆիտոֆտորոզ հիվանդությունը։
Հարգելի ունկնդիրներ, հուսով եմ կարողացա պատասխանել ձեր այն հարցերին, որոնք ուղղել էիք կենսահապներ էջին, եւ կարողացա օգտակար լինել այս տեսանյութով։ Շնորհակալություն։